Ուս արի ստրեզ։ Ուրեմն իրենց որոշումն է, իրենց ինքը Արտաշատի դպրոցում է սովորել, ունեն ընկերներ, ինքը ինձ ուղղակի ասաց, որ նման առաջարկ եմ ստացել, ձեր խորհուրդը որպես հայրիկ, որպես նաև վարչապետ, ասել եմ, որ ծանր պատասխանատու աշխատանք է, եթե հաջողի ընտրվեք, Արտաշատիները ձեզ ձայն տան, նաև իհարկե ծանր աշխատանք, նաև պատվաբեր, ինքդ որոշի, եթե դու կարող ես այդ բեռը վերցնել, գնա առաջադրվի եւ ընտրվի, ես չեմ միջամտելու, շնորհակալություն։